Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ավիրված է Վանի հայկական քերեսմանադունը։ Ադրբեջանական կողմը փակել է Հայաստանի Հանրապետության Գաբան Գորիս միջպետական ճանապարհի գարմրաքարշուրն ու հատվածը։ Ռուս խաղաղապահները առաջին անգամ արդաքնապուժ ընդունելություն կազմակերպել են Արցախի հերավոր գյուղերուն մեջ։ Թուրքիան կսկսի զորքերը դուրս բերել Աֆղանիստանեն։ Քեղամալերնա շխտայի գարմիր գդալները կներառվի Փնության հուշարձաններու ցանգին։ Արևմտյան Հայաստանի Սամոսադադի Յամանի Փերե հնագույն քաղաքին մեջ պեղումները կշարունակվին։ Արևմտյան Հայաստանի Մեջամասիայի թանգարանը քաղնի գբահե ցուցանմուշներու հայկական ձագումը։ Թուրքիայի խորհրդարանական ընդդիմության մաս կազմող Քրդամետ ժողովուրդներու դեմոկրատական կուսակցության Վանի և Դիքրանագերդի բաժնամավորներ Մուրադ Սարսաչը և Հիշյար Օսոյը Վանի հայկական քերեսմանադան ավիրման հարցը բարձրացայնած են Մեջլիսի ժամանակ։ Վանի նահանգի դուշպաշրջանի Քալիջիկ թաղամասին մեջ գտնվող հայկական քերեսմանադունը շինարարական տեխնիկայի միջոցով ավիրված է այն անցի գոմե, որը հանդես կուքա որպես տվյալ տարածքի սեփականատեր։ Շիրմաքարերը դեղաշարժվեր են, իսկ հողի երեսին հայտնվեր են ոսկրագդորներ։ Ընդդիմադիր պատգամավորները թշկոհած են, որ չի իրականացվի իրգրոնական ու մշակութային շինություններու պետական բացչաճ բահբանություն, որու հետևանքով ավիրվեր է Վանի հայկական քերեսմանադունը։ Պատգամավոր Մուրադ Սարսաչը հիշեցուցած է, որ 2017-ին Վանի մեկ այլ հայկական քերեսմանադան վրա ամենայն թողտվությամբ կառուցված էր բետքարան, հանդերձարան ու ավտոկայանադեղի, իսկ քանցակողերու արարքները վեր չդրված։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը կդեղեկացնե, որ օգոստոսի 25-ին ժամը 11-ի սահմանները ադրբեջանական կողմը փակած է Գաբան Գորիս միջպետական ճանապարհի գարմրաքարշուրն ու հատվածը։ Նշված հատվածին մեջ գտնվող փոխադրամիջոցները դարհանված են։ Աշխատանքներ գիրականացվին ճանապարհը փանալու, մարդկանց տեղաշարժի փնականոն աշխատանքը վերականգնելու ուղղությամբ։ Արմենպրեսի փոխանցումը կսկսվի ԱԱԾ-ի տարածած հաղորդակցության մեջ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը գոչ է հետևել միայն պաշտոնական լրահոսին։ Հայաստանի մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը ադրբեջանցի զինծառայողներու կողմէ կատարված այս գործողությունը գհամարէ նախաբես ծրագրավորված բացահայտ հանցագործություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիական բնակչության թեմ։ Արման Թաթոյանը հայտնած է, որ թեպքի հետ կապված հաղորդակցություններ գուղարկէ համապատասխան միջազգային մարմիններուն։ Ինչպես հայտնած է Ռուսաստանի Թաշնության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը, Վանքյուղի շրջանային հիվանդանոցին մեջ քաղաքացիներու ընդունման շարժական գետ բացված է, որտեղ նաև թեշկից գործե անհետ կորած զինծառայողներու մասին դեղեցություններու հավաքելու, հումանիտար օգնություն դրամատրելու և այլ խնդիրներու հարցով աջակցության համար։ Ընդհանուր առմամբ քաղաքացիներու ընդունման գետ դիմաձե ավելի քան 800 մարդ։ Այդ թվում ավելի քան 400 թիմում ստացված է թեշկիցի հեռախոսահամարով։ Ինչպես հայտնած է խաղաղապահ զորակազմի ներկայացուցիչ Դիմիտրի Դուսիտին, այսօր ավելի քան 5 տոննա բարենային ապրանք փոխանցված է փախստականներուն և բազմազավակ ընտանիքներուն։ Ռազմական բժիշկները դեղի հիվանդանոցին մեջ խորհրդատվություն և բուժօգնություն դրամատրած են Վանքի 150 բնակիչի։ Մեկնարկած է Աֆղանիստանեն թուրքական զինվորականներուն դուրս բերելու գործընթացը, Արմենպրեսի հաղորդմամբ այս մասին հայտնած է Ռիանովոստին։ Թուրք զինվորականները հաջողությամբ իրականացնելով իրենց պարտականությունները Աֆղանիստանի մեջ կվերաթարնան, գսվի պաշտպանական քերադեշության հայտարարության մեջ։ Սակայն Էրդողանի վերջին ամիսներու հայտարարությունները և քայլերը վերլուծապաններու գարձիկով գհուշեն, որ Թուրքիան իր նոր նեոսմանյան քաղաքականության շրջանակներուն կհաստատվի նաև Աֆղանիստանի մեջ։ Բայց ինչպես կսեն Չապաթուր Պատեն շուտ եկավ և թուրքական զինվորականները մինչ օգոստոսի 31-ը գլքեն Աֆղանիստանը։ Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարությունը գարաչարգե քեղամալերնա շխտայի գարմիր գդալները ներառել Փնության հուշարձաններու ցանգին։ Կառավարության համապատասխան որոշման նախագիծով գարաչարգվի թար կամ գարմիր գդալ հրապուխը ներառել Փնության հուշարձաններու ցանգին մեջ, որը հնարավորություն կտա ներկա պայմաններուն ապահովել Փնության հատուկ պահպանվող տարածքի պահպանությունը։ Արդաքին քաղաքիտական և երկրափանական անխաթար դեսքը և որպես երկրափանական արժեքավոր տարածք քալիք սերունդներուն փոխանցումը։ Արմենպրեսի փոխանցումը նշված է նախարարության տարածած հաղորդակրության մեջ։
Գտնվելով Քեղամ Ալենաշխտայի կենտրոնական ճրապաժանային հատվածը, աշտահակ հրափուխեն հարավարևմուտք այն կներկայացնե Խարմալավային գոմ 3530 մետր բացարձակ բարձրությամբ, իսկ ակաթային հատվածը ունի 300 մետր դրամակիցով խառնարան, որտեղ արգա է խառնարանային լիճ։ Այն ունի նաև զբոսաշրջային մեծ նշանակություն և կհամարվի բազմաթիվ լեռնագնացներու ու էկոզբոսաշրջության սիրահարներու սիրելի վայր, գմանրամասն է շրջակա միջավայրի նախարարությունը։ Կոմա գենեի թակավորության հյուրընկալած 5 կարևոր քաղաքներ են մեկը, Փերի անտիկ քաղաքին մեջ հնակետներու խումբը սկսած է բեղումներու աշխատանքը։ Այն գտնվի Արեմտյան Հայաստանի ներգայի Ադյամանի նահանգին մեջ։ Բեղումները սկսած են նաև հնակիրական տարածքին մեջ գտնվող Քինի արդատրամասի և Թամբարանի մեջ։ Փորձակետներուն կհետաքրքրե, թե ուր կհասնի հնակույն քաղաքի 220 մետրանոց սանդուղքը։ Այդ տարածքը ամենայն հավանականությամբ կհասնի գերոնական պաշտամունքային վայրի։ Նախատեսված է բեղումները սկսի նաև տարածքին մեջ գտնվող Քարակուշ փլուրին մեջ։ Քարակուշ փլուրը գտնվի Նեմրութ լեռնասկային բարգին մեջ և այստեղ տեղադրված հուշարձանը նվիրված է Կոմա գենեի թագավոր Միհերթադ II-ի մոր Իսասի Բադվին։ Արեմտյան Հայաստանի ամասի այդ թանգարանին մեջ հայկական մշակութային ժառանգության նմուշներ կցուցադրվին, պայցանոն ծակումը լրության կմատնվի։ Այս մասին Թվիտերի թուրքական դերույթին ահազանգած է օգտատեր Էրեն Մեգը, նշելով, որ հայկական ժառանգությունը ընդգրկվել է Բյուզանդիայի պատմության ցուցասրահին մեջ ու անոնց հայկական ծագման մասին խոսք չգա։ Նույնիսկ բաց վիճակին ցուցադրվող հնագույն հայերեն աստվածաշունչ գիրքերու որևէ դեղ նշված չէ, որ հայերեն են։ Ամասիայի թանգարանի արևելյան հռոմեական բյուզանդական գայսրություն բաժինելի է սխալներով։ Անփորձությունը, անդեղեկատվությունը, անդարբերությունը ու քիդակցապար դեղեկությունները գործելու միտումը խառնված են իրար։ Արևելյան հռոմեական գայսրության անվանդակը ներկայացվի Ամասիայեն ու շրջագադարածներն փերված և 19-րդ դարին պատկանող արձաններ, սրբապատկերներ, աստվածաշունչ, մադյաններ։ Բայց բացադրություն չկա այն մասին, թե անոնք ինչպես հասցված է, իսկ եթե գա, շատ թերի գծկդուր է։ Աստվածաշունչերը հայերեն են, բայց հայերենը լալու վերապերյալ այցելուներուն դեղեկություն չեն փոխանցեր, գրած է օգտատերը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք լեռնաբար համույթի կատարողությամբ հայկական ասկակրական բար։ Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։